ներս, ողջունում եմ ձեզ իմ ալիքում, ուրախ եմ, որ միացել եք իմ ալիքին։ Այսօր միասին պատրաստելու ենք շատ համեղ ռուլետ, լավաշով ռուլետ ենք պատրաստելու։ Ռուլետը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է լավաշ, ինձ մոտ 3 լավաշ է, եթե բարակ է 3-ը կօգտագործեմ, եթե մի փոքր հաստ է լավաշը, կարող եք 2-ը օգտագործել, գազար, կանաչիներից համեմ եւ մաղադանոս մի փոքր, սող, հավի կրծքամիսը, որը արդեն մի փոքր աղաջրում եփել եմ եւ թելթել եմ արել, համեմունքներից անհրաժեշտ է լինելու աղ եւ սև պղպեղ եւ մայոնեզը անհրաժեշտ լինելու եւ բուսայուղ կամ դիթայուղ տապակելու համար մի փոքր հավի կրծքամիսը եւ գազարը։ Հիմա պետք է քերիչով անցկացնենք 2-ից 3 գազարը եւ թելթելարված հավի կրծքամսի հետ մի փոքր տապակենք։ Գազաջախի վրա դրել եմ թավան, տապակը, մի փոքր բուսայուղ եմ ավելացնում մեջը եւ հավի կրծքամիսն ու քերված գազարը պետք է տապակենք։ Ըստ ճաշակի ավելացնում եմ աղ, մի փոքր եմ ավելացնում, քանի որ հավի կրծքամիսը արդեն եփել եմ աղով, աղը ավելացրեմ եւ ավելացնում եմ սև պղպեղ։ Ու այնքան ենք տապակում, մինչեւ գազարը մի փոքր փափկի։ Ահա պատրաստ է արդեն զանգվածը հավի կրծքամսի եւ գազարի։ Հիմա տեղափոխում ենք այլ ամանի մեջ, որպիսի սառի շուտ։ Մինչ կսառի հավի կրծքամիսը, կտրատենք կանաչիները, ինձ մոտ համեմ եւ մի փոքր մաղադանոս է։ Մաներ կտրատում ենք։ Այստեղ արդեն բոլոր բաղադրիչները պատրաստ են, սառել է հավի կրծքամսի զանգվածը գազարի հետ, կտրատել եմ սոխը, մայոնեզը եւ մանր կտրատել եմ կանաչին։ Հիմա պետք է բոլորը տեղադրենք լավաշի մեջ եւ ռուլետի նման փաթաթենք լավաշը։ Այստեղ փռել եմ արդեն լավաշը, առաջին շերտը։ Ճիշտ ասած, այդքան էլ բարակ չի ինձ մոտ լավաշը, ես երևի 2 լավաշ կօգտագործեմ, եթե բարակ է, շատ բարակ է ձեզ մոտ, 3-ը օգտագործեք։ Հիմա այս առաջին շերտի վրա կսում եմ մայոնեզը, և տարածում եմ բոլոր կողմերից, սկսում ենք, ինձ մոտ ուղղակի մեծը լավաշի ծավալը ծայրերը չի երևում, բայց հատկապես սկսում ենք ծայրերի մասը, որպեսի փափկի։ Մայոնեզը տարածելուց հետո ավելացնում ենք առաջին շերտի վրա գազարի եւ հավի կրծքամսի զանգվածը եւ ամբողջը տարածում ենք։
Զանգվածը տարածելուց հետո վրան դնում ենք, փռում ենք հաջորդ լավաշը։ Երկրորդ լավաշը փռելուց հետո նորից կսում ենք մայոնեզ վրան։ Մայոնեզը ամբողջովին տարածելուց հետո ավելացնում ենք կանաչին։ Եվ ավելացնում եմ սոխը։ Ինձ մոտ սոխը մի փոքր մեծ էր, ես կեսն եմ օգտագործել, մեկը չեմ օգտագործել, եթե փոքրն է կարող եք մեկը կտրատել։ Կանաչին և սոխն է տարածելուց հետո հիմա պետք է ռուլետա նման փաթաթենք լավաշները։ Ահա, փաթաթելուց հետո ես կիսել եմ երկու մասի, քանի որ շատ երկար էր սառնարանում դնելու համար, որ հարմար լինի սառնարանում դնելը։ Ուղարկելու եմ, փաթաթելու եմ պոլիեթինային տոպրակի մեջ, ուղարկելու եմ սառնարան 1.5-ից 2 ժամ, եթե ավել մնա, ավելի լավ, բայց ամենաքիչը 1-ից 2 ժամ պետք է սառնարանում մնա։ Ահա, այսպես փակում ենք և տեղափոխում ենք սառնարան։ Ահա, սիրելիներս, պատրաստ է ռուլետը, ինձ մոտ անցել է մոտավորապես 2 ժամ։ Ահա, սիրելիներս, պատրաստ է մեր համեղ, շատ համեղ ռուլետը։ Տեսեք ինչքան գեղեցիկ շերտեր ունի, ստացվում է շատ գեղեցիկ և շատ համեղ, կարող եք դուք նույնպես պատրաստել և կարելեք։ Իսկ ես այսքանով ձեզ հրաժեշտ եմ տալիս, ինչպես միշտ մնացեք բարյա և